falan կտակ բայրը շատ մեր հայրենակիցների, դրա ամենավարվակայություններից օրինակներից մեկը Մամիկոն Ասլանյանն է, որը 2 տարի արդեն գտնվում է անազատության մեջ լոկ մի բանի համար։ Իշխանության ոչ հաջող քաղաքապետ է, Հայաստանի 3-րդ խոշոր համայնքի ղեկավարն է, իշխանության ընտրություններում Մամիկոն Ասլանյանին պարտվել է եւ քինախնդիր ճշնամական այս իշխանությունը ճշնամական հերթական կամակորությունն է անում եւ Մամիկոն Ասլանյանին պահում է քաղաքական նպատակներով անազատության մեջ եւ դատարանն էլ շարունակում է գտնվել ամբողջովին իշխանության ճնշման տակ, որի բարբակայությունը 3 մանրակրկիտ մի քանի ժամ շարունակ տեղի ունեցած դատական նիստն էր, որտեղ պաշտպանական կողմը շատ հիմնավոր ներկայացրեց փաստարկներ, որ որևէ իմաստ չկա Մամիկոն Ասլանյանին պահել անազատության մեջ, բայց ցավոք սրտի այսօր դատարանը շարունակեց ոչ անկախ մնալ եւ իշխանության ցանկությամբ Մամիկոն Ասլանյանին որպես օրինակ, որպես դաս ուրիշներին պահել անազատության մեջ։ Որպես օրինակ նաեւ Ալավերդի համայնքի ղեկավարի տեսանք, որ Արեն Մկրտչյանը Տուշոնկո օպերացիայից հետո համբալ օպերացիան է շատ փութկոտ ձևով իրականացրել, ուր կտանեն այս գործընթացները։ Այս գործընթացները մեն իշխանության դիկտատուրայի, որը արդեն ակնառու է Հայաստանի ցանկացած ոլորտում, կառավարման ոլորտից սկսած դատային իրավական համակարգ ցանկացած ոլորտում եւ միակ ձևը սրա մասին խոսելը, բարձրաձայնելը, փորձել դեմ առնել ամեն միջոցով։ Որ միջոցներով, որովհետև ընդդիմությունից են ակնկալիքները հանրային այն շրջանակների, որոնց մտահոգում է ստեղծված իրավիճակը։ Բնականաբար ընդդիմություն առաջին շարքում պետք է լինի եւ է, բայց հանրային հնարավորինս լայն համախմբում են պետք, որովհետև սա վերաբերվում է ամեն մի մեր հայրենակցի։ Այսօր տեսնում ենք պարեկային ծառայության խայտառակ պահվածքը Հայաստանի ճանապարհների վրա, այսօր տեսնում ենք դատական համակարգում շարքային մեր քաղաքացիներից սկսած մինչև քաղաքական դիրքորոշում արտահայտող ոչ ակտիվ նույնիսկ քաղաքացիների նկատմամբ։ Այդուհանդերձ իշխանությունը ամրապնդում է իր դիրքերը նաև դիմերում։ Իշխանությունը Պիրոսյան ամրապնդում է դա։ Դա շատ կարմիր բերետավորներով աթոռը կարելի է պահել 1 օր, 2 օր, կարմիր բերետավորը հոգնելու է, սև բերետավորն է հոգնելու, այս դատավորներն են մի օր իրենց երեխաների աչքերի մեջ նայելու հասկանալու։ Ոնց որ չեն հոգնում, պարոն Մանուկյան, 3 տարիա չեն հոգնում։ Ես տեսել եմ։ Ավել ամրապնդվում են։ Չէ, դա շատ թյուր կարծիք է։ Պյուրոսյան հաղթանակ է կրկնում եմ, որովհետև այսպիսի ամուր իշխանություններ չեն, որ շատ կարճ ժամանակում կամ ինչ որ ժամանակ հետո տապալվեն։ Քաղաքական նորմը ոնց է գնահատում, ինչքան ժամանակից կսկսեն հոգնել։ 3 տարի անցել է, չեն հոգնել։ 4-րդ տարում, 5-րդ տարում կհոգնեն։ Նաստրադամուսյան ժամկետը միջև վարտարետ ընտրությունը հերթական ընտրություն է, բայց Նաստրադամուսյան ժամկետներ չասելով հանդերձ ամեն ինչ պետք է արվի, որ այդ կարմիր բերետավորին սրանց ոտի տակից քաշվի, այդ աթոռի ոտը կոտրվի, մինչև տապալվեն ու մեր հայրենիքը բոլոր առումներով, ազգային, քաղաքական բոլոր առումներով ազատագրվի։ Մամիկոն Ասլանյանի գործին անդրադառնալով, երեք դուք ներկա եք դատական իստին, մի քանի ժամ տևեց եւ ծավալուն քննարկում տեղի ունեցավ, ինչ որ ակնկալիք ունեք այդ քննարկումից հետո, որ դատավորը այլ որոշում կկայացնի, թե սпасել է ձեզ համար։ Բնականաբար ակնկալիքը իրավական առումով կար, հատկապես շատ հիմնավոր փաստաբանական կողմը 3 ներկայացրեց, նաև Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց, բայց նաև ամեն վարկյան ցանկացած նման դատավարության անցնող տարիներին միշտ գիտակցել ես, որ դատավորները որքան էլ փորձեն այդ ծավ պատմությանով ներկայացնել որոշում Հանուն Հայաստանի Հանրապետության, բայց հասկանում ես, որ Հանուն Հայաստանի Հանրապետության որոշման գլխին միշտ կանգնած է Հանրապետության հրապարակում նստած մեկը։